Եսպիսի հարց է դրված, որ խնդիրը Արցախինն է, աշխարհը ճանաչել է Արցախ Ղարաբաղն առհասարակ որպես Ադրբեջանի ամբողջության մաս, բայց հարցը այստեղ տարածքը չէ եւ հարցը միայն Արցախը չէ։ Ես ուղղակի մեր հայրենակիցներին եմ դիմում եւ մարդկանց, ովքեր կարող են եւ ունեն թեկուզ ամենափոքր ապրումակցում եւ տեսնում են կապը իրենց հետ։ Չմոռանանք, որ Ադրբեջանը վաղուց խախտել է Հայաստանի սուվերեն տարածքը, բացի Արցախում իրականացվող բռնապետական ռեժիմի կողմից իրականացվող բռնություններին, Հայաստանի սուվերեն տարածքը ևս խաթարված է, Ադրբեջանի զորքերը ջերմուկում են, Ադրբեջանի զորքերը գեղարքունիքում են, Ադրբեջանի զորքերը սյունիքում են եւ այն հատվածներում, որոնք որ Հայաստանի նորից են կրկնում ճանաչված տարածքներն են։ Հետևաբար մենք չունենք ոչ մի երաշխիք, որ նույն քաղաքականությունը այս մարզերում ևս կամ առհասարակ Հայաստանի նկատմամբ ևս չի իրականացվում։ Եվ ոչ միայն չունենք երաշխիքներ, այլ նաեւ մենք փաստացի տեսնում ենք, որ ինչքան ագրեսորը ապատիժ է, ինչքան հանցագործը ապատիժ է, այնքան նրա թևերը ավելի բաց են, այնքան նրա ձեռքերը ավելի բաց են նոր հանցագործություններ իրականացնելու համար։ Հետևաբար սա միայն մեր հայրենակիցների խնդիրը չէ Արցախում, ինչքան էլ որ մենք ասում ենք, որ Արցախում մեր հայրենակիցները շատ սուր հումանիտար խնդրի առաջ են կանգնած, սա միայն Արցախում մեր հայրենակիցների հումանիտար խնդիրը չէ։ Առհասարակ աշխարհում բռնապետության դեմ պայքարի մասին բազում ելույթներ են ունենում եւ միջազգային հանրությունը, եւ հումանիզմը որպես դրոշակ վերցրած պետությունները, եւ ժողովրդավարական պետությունները հատկապես։ Եթե մեզ ուղղորդելու եք բռնապետական կարգերից ինչ-որ բան խնդրելու կամ ինչ-որ բան ակնկալելու, ես դրա մեջ դրամաբանություն չեմ տեսնում, որովհետև ես ընտրել եմ ժողովրդավարության ճանապարհը, ես ընտրել եմ ժողովրդավարական արժեքները եւ ուզում եմ ապրել ժողովրդավարական երկրում։ Հետևաբար մենք ունենք ձեր օգնության կարիքը, չենք խնդրում, չենք հատկապես Արցախում մեր հայրենակիցները հաճախ նույնիսկ ամաչում են ասել, որ իրենց հիմնարար իրավունքները խախտվում են, ամաչում են ասել, որ իրենք սոված են։ Այսինքն մենք գործ ունենք արժանապատիվ մարդկանց հետ, գործ ունենք մարդկանց հետ, ովքեր որ թատրոնի մասնակից չեն, ուղղակի շատ սուր կարիքի մեջ են, շատ մեծ խնդրի մեջ են եւ իրենք չպետք է մենակ մնան իրենց խնդիրների մեջ, որովհետեւ այդ խնդիրները, նորից եմ ասում, միայն իրենցը չեն։ Ինչն է փաստում այս ասածս, հենց Ադրբեջանի բռնապետ իշխանության Հանցինալիևի ելույթները, տարածած նարատիվները, այն ատելությունը, որը նա քարոզում է Ադրբեջանի ժողովրդի մեջ հայերի նկատմամբ։ Դա մեզ համար նորություն չէ, այն որ Ադրբեջանում հայերին ատում են միայն նրա համար, որ հայ են կամ քրիստոնյա են, դա մեզ համար նորություն չէ, այն որ Ադրբեջանի բռնապետը ժողովրդին դրդում է հայերին ոչնչացնելու, սպանելու, աշխարհի ցանկացած կետում, ոչ միայն Հայաստանում, այդպիսի օրինակներ ևս վար կան, դա մեզ համար նորություն չէ։ Հետևաբար եկեք չփաթեթավորենք այս հարցը պարզապես Արցախի ներքին խնդիր կամ Ադրբեջանի ներքին խնդիր ձևակերպումների ներքո, դրանք կեղծ ձևակերպումներ են։ Մենք կանգնած ենք մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության, հատկապես կյանքի իրավունքի պաշտպանության կողքին, այստեղ մենք ոչ զարթողական, ոչ այլ նպատակներով չենք, եւ այստեղ մենք ահաբեկչական նպատակներով չենք, հակառակը, մենք ահաբեկչության զոհեր ենք եւ խնդրում ենք բոլոր այն պետություններին, այն կազմակերպություններին, որոնց առաքելությունն է եւ որոնք որթեգրել են այդպիսի առաքելություն ահաբեկչության դեմ պայքարի, ագրեսիայի դեմ պայքարի, բռնության ու բռնապետության դեմ պայքարի, մենք հիմա ահազանգում ենք, ասում ենք, մեզ բռնության զոհ են դարձնում, մենք պատրաստ ենք
մենք պատրաստ ենք մեր ջանքեր եւ կամքը ներդնել այդ բռնության դեմ պայքարի, բայց մեզ ձեր օգնությունն է պետք, որպեսզի բռնությունը պատերազմով չհանգուցալուծվի, որպեսզի տարածաշրջանը եւս մեկ անգամ չխաթարվի։